Հարգելի պարոն քաղաքապետ, տեղեկացնեմ, որ Երևան քաղաքում շինհրապարակներում տեղադրված օդի մոնիտորինգի 188 սարքերից ստացված տվյալներով 2026 թվականի փետրվար ամսվա միջին ասված տվյալներով PM2.5-ի արժեքը կազմել է 95, իսկ PM10-ի համար կազմել է 47։ Այս արժեքները գտնվում են լավ կամ չափավոր միջակայքերում։ Համեմատության համար նշեմ, որ 2025 թվականի փետրվար ամսին տեղադրված եղել 167 սարքավորում, PM2.5-ի համար արժեքները եղել են 109, իսկ PM10-ի համար 51։ Այսքանը, շնորհակալություն։ Եվ ինչ կարող ենք եզրակացնել սրանից։ Այս տարի, պարոն քաղաքապետ, փետրվար ամսի ցուցանիշները ավելի ցածր են աղտոտվածության ցուցանիշները կամ նախորդ տարի եւ ըստ երևույթին դա եղանակային պայմաններով, օդերուտաբանական ընդհանուր պայմաններով պայմանավորված ցուցանիշների նվազում էր։ Պարոն Ավետիսյան, փետրվար ամսին կարող է բոլոր ավտոմեքենաները կանգնեցին եւ Երևանը դարձավ մի մեծ անտառ, որ տենց բարելավվեց մեր օդի որակը։ Սա ցույց է տալիս շինարարությունը կանգնեց, մենք էլ չենք շնչում։ Այս ամենը փաստում է եւս մեկ անգամ, որ մարտածին աղտոտման աղբյուրները շատ փոքր դեր ունեն ընդհանուր գլոբալ պատճառների մեջ։ Սիրելի երևանցիներ, Երևան քաղաքում օդի որակը, ինչպես նաև ամբողջ Արարատյան գոգավորությունում օդի որակը նոյեմբերից մարտ ամիսների ընթացքում մեծամասամբ պայմանավորված է մեր մթնոլորտային շերտի, մթնոլորտային առաստաղի բարձրությամբ, այսինքն սա ուղղակիորեն բնակլիմայական երևույթ է, որը որ հենց այդ շրջանում մեր մթնոլորտային շերտը իջնում է 1200-ից 1200 մետրից մինչև 80-100 մետր եւ փաստացի բոլոր աղտոտումները, որոնք որ առկա են եղել այդ 1200 մետրի վրա, խտացնում են 80 եւ 100 մետրի վրա եւ սա տեղի ունենում ոչ միայն Երևանում, սա տեղի ունենում ամբողջ Արարատյան դաշտավայրում, Վեդիում, Արտաշատում, Թուրքիայի տարածքներում եւ պայմանավորված է մեր աշխարհագրական դիրքով եւ բնակլիմայական պայմաններով։ Երևանի քաղաքապետարանը իր հերթին այնուամենայնիվ ձեռքերը ծալած չի նստում եւ տալիս է տվյալներ, բաց տվյալներ Երևան քաղաքում օդի որակի վերաբերյալ եւ տալիս է նաեւ կանխատեսումներ, թե ինչպիսին կլինի օդի որակը վաղը չէ մյուս օրը եւ մեկ շաբաթ հետո, որպեսզի դուք իմանաք Երևան քաղաքում բնակլիմայական պայմաններով պայմանավորված օդի պոտենցիալ վատ թարացումների մասին, իսկ արդեն այս սեզոններին, երբ որ օրերը մի փոքր ավելի տաքանում են, այդ երևույթները վերանում են, մեր մթնոլորտային շերտը բարձրանում է 1200-ից մինչև 2000 մետր բարձրության եւ այն աղտոտման մակարդակը, որ մենք տեսանք նոյեմբերին կամ դեկտեմբերին, այլևս չենք տեսնում։ Չնայած որ Երևան քաղաքում ամենաակտիվ շինարարության, ավտոմեքենաների շարժի, մարդկանց շարժի, չգիտեմ, բոլոր տեսակի մարդածին հնարավոր աղտոտումների ավելի ակտիվ սեզոն է։ Եվ սա եւս մեկ անգամ գալիս է ասելու, որ սիրելի երևանցիներ, խնդրում եմ ուղղակի փորձեք լսել այն փաստահեն տվյալները, որոնք որ ներկայացնում ենք մենք, որոնք որ ներկայացնում են տարբեր գիտական ինստիտուտներ։